Շնորհակալություն իրականում լրատվական փայլակվարության պարոն Քոչարյան, ինչու ընդդիմությանը չի հաջողվում հերացնել Նիկոլ Փաշինյանին, հաշվի առնելով նախորդ ձախողված փորձերը, ՀՓՇ-ի դիմադրության շարժման նոր թափով սկսվելու գործընթացներ լինելու են եւ ինչ ձևաչափով է այն արտահայտելու, եւ դուք ասացիք, որ իշխանություն ստանձնելը այս բոլում պատիժ է եւ առաքելություն։ Դուք պատրաստ եք կրելու այդ պատիժն ու առաքելությունը, հավակնում եք Հայաստանի վարչապետի պաշտոնին, թե ոչ? Շնորհակալություն։ Նայեք, միգուցե ուշադիր չեք լսել, ես ասել եմ, որ ես մասնակցել եմ ընտրություններին եւ առաջինն էի Հայաստան դաշինք ծուցակի։ Սա նշանակում է, որ այո, պատրաստ էի, այո։ Հիմա եթե լինեն ընտրություններ, պետք է վիճակը գնահատեմ։ Հիմա շարունակում ենք պայքարը, այո, շարունակում ենք։ Ինչու չի ստացվել, ուրեմն բավարար զանգված կամ չի հավատացել մեզ, կամ շարունակում է հավատալ այս իշխանություններին։ Երկու պարագայում էլ, այսպես ասենք, արդյունքն է կարևոր տվյալ դեպքում, հիմա սա է վիճակ։ Ես նաև ասացի այսօր հնարավոր իշխանափոխության մասին, ամբողջական, մասնակի և նաև ինչ մոդելի հարցը։ Ես լավ գիտակցում եմ, որ այսօր միգուցե ավելի հավանական է այդ մասնակի փոփոխությունը զուտ տեխնիկայի տեսանկյունից, բայց վիճակը այնպիսինն է, այնպիսի պայթունակը, վտանգ վիճակ է Հայաստանում, որ կարող է ամեն ինչ փոխվի։ Եվ եթե կամարդ, որը կարող է մեկ ուրիշ, օրինակ ես չեմ, որը կարող է միավորել ժողովրդին, ապահովել հանրային կոնսոլիդացիա, ես պատրաստ եմ այդ մարդուն աջակցել ուղղակի բոլոր իմ հնարավորություններով։ Սա այն դեպքը չի, որ սենց սաղս կաղնենք, ասենք ես եմ, իրարից ինչ-որ է աթոռը քաշտար, չկա այդպիսի բան։ Եվ բազմաթիվ անգամ նաև այս դիմադրության շարժման ժամանակ այդ հարթակից դրա մասին ասվել է, բազմաթիվ անգամ։ Ես հասկանում եմ, որ իմ կերպարը շատ է ասոցացվում իշխանության հետ, բայց մենք իրատեսական ենք։ Ինչի նաև չի ասվում ընդդիմության միասնակ թեկնածուն, ով է, ով կարող է լինել։ Իմ աչքի առ մոտարապես մի 3-4 հոգի կա, որ կարող են այդ բեռը իրենց վրա վերցնել։ Անուններ չենք տալիս մեկ պատճառով։ Այո, վաղը մյուսօր քրեական գործեր չի, գիտեմ ինչ, եւ արդեն տեսանք, իսկ համայնքի ղեկավարին չեն թողնում նորմալ ընտրվի եւ պաշտոնավարի։ Բարեկամներով ամբողջ են, որ ասում է, ցեղի տակու գլխով ճնշումների տակ են հայտնում։ Հիմա ինչի մենք պետք է այդ մարդկանց պատասխան անենք։ Սա է մեր քաղաքական մշակույթը ցավոք։ Մեզ ինչ էին ասում, մեզ ասում էին, որ Հայաստանում այնպիսի մի ժողովրդավարություն է, որ որևէ ավտորիտար երկիր տենց էր, չէ՞, մոտարապես թեզը, չի համարձակվի հարձակվել Հայաստանի վրա։ Եվ ժողովրդավարությունը դիտվում էր որպես անվտանգության մի լուրջ կոմպոնենտ։ Հիմա ոչ ժողովրդավարություն ենք, ոչ էլ անվտանգություն ունենք, արդյունքը սա է։